արդյոք այդ հաշվառման փոփոխությամբ նրանք զրկվում են սոցիալական ծրագրերից, սոցիալական աջակցության ծրագրերից, ոչ չեն զրկվում, քանի որ սոցիալական աջակցության ծրագրերը կառավարությունը մշակել է եւ ներդրել է բռնի տեղահանության փաստի տրամաբանությամբ, այսինքն եթե անձը բռնի տեղահանված է, նա օգտվում է սոցիալական աջակցության ուրեմն ծրագրերից։ Հաջորդ հարցը, որ շատ է հնչում, այն է, որ անձնագրային ծառայություններում ծանրաբեռնվածության պատճառով, եթե անձը ունի հրատապ ճամփորդելու անհրաժեշտություն, ինչպես կարող է առավել արագ այս գործընթացը կազմակերպել, հստակ ցույցում է տրված անձնագրային ծառայություններին, որ եթե անձը ներկայացնում է ճամփորդելու որոշակի հիմնավորում, այդ պարագայում պետք է ցուցաբերվի անհատական մոտեցում եւ սպասարկվի տվյալ անձը արտահերթ, օրինակ մարդը, եթե գնված ավիատոմսով մոտենում է անձնագրային ծառայություն եւ պետք է հաջորդ կամ դրա 2 օր անց, ասենք, ճամփորդի, ապա նա պետք է սպասարկվի ուրեմն արտահերթ։ Բացի այդ, նշեմ նաև, որ մեր ստանդարտ ընթացակարգերի պայմաններում նաև սպասարկման առաջնահերթություն է տրվում թոշակառու անձանց, նպաստառու անձանց, ինչպես նաև հղիներին։ Հողազան այսօրին մենք նաև հայտարարում ենք, որ լեղահայրենակիցները կարող են արտահերթ սպասարկվել ու սպասարկվել նաև շաբաթ օրերին։ Արդյոք նույն ընթացակարգը շարունակություն ունենալու է։ Առնվազն մինչև փետրվար ամսվա ավարտը, ուրեմն մեր հայրենակիցները շաբաթ օրերին ևս սպասարկվելու են անձնագրային ծառայություններում, կտեսնենք դրանից հետո ակտիվությունը ինչպիսին կլինի եւ ստայդում կկայացվեն համապատասխան որոշումներ։ Շատ լավ, պարոն Ղազյան, մի տեխնիկական հարց եւ քանի որ շատ հնչում է, եթե անձը եղել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բայց ապրել է ԼՂ-ում ու բռնի տեղահանվել է, արդյոք նա եւս կունենա այս վկայականը ձերբերելու անհրաժեշտություն, թե ոչ։ Ոչ, քանի որ եթե անձը Հայաստանի Հանրապետության քաղաքացի եղել, նա հավելյալ պաշտպանության անհրաժեշտություն չունի, նա գտնվում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության ներքո։ Շատ լավ, եթե թեմայի վերաբերյալ որևէ ավելացնել։ Այսքան։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, անցնելով սոցիալական աջակցության ծրագրերին, կարճ տեղեկացնեմ, որ ընթացքի մեջ են եւ 100 000 դրամի անվագ աջակցության ծրագրի շրջանակում եւ 40+10 եւ 50 000 դրամ սոցիալական աջակցության ծրագրերի շրջանակում վճարման գործընթացները։ Մի կարեւոր դիտարկում, խոսքը վերաբերում է 100 000 դրամ աջակցության ծրագրին, թեպետ շահառուների գերակշիռ մեծամասնությունը 112649 անձ արդեն իսկ ստացել է աջակցությունը, բայց ունենք նաեւ անհատական դեպքեր, երբ հայրենակիցներն առայժմ չեն ստացել իրենց աջակցությունը։ Ուզում եմ տեղեկացնել, որ անհատական մասնավոր դեպքերի ուսումնասիրությունը շարունակվում է, տվյալները համադրվում են եւ եթե անձը համարվում է շահառու, նա ուղարկվում է վճարման։ Խնդրում ենք այն հայրենակիցներին, ովքեր համարվում են ծրագրի շահառու, այսինքն պայմաններին համապատասխանում են, online.ssa.am հարթակի միջոցով ստուգեն, հավաքեն իրենց անունը, ազգանունը եւ անձը հաստատող փաստաթղթի տվյալները եւ ստուգեն, արդյոք արդեն իսկ իրենց փոխանցվել է 100 000 դրամը, թե ոչ։